ինստրումենտի ավարտական փուլում են մեծ մասշտաբներով շինարարությունը գնումը արագներով կատարվում է շինարարություն ճանապարհի աջ և ձախ հատվածներ Անցակետից մոտորապես 150-200 մետր դեպի Գորիս հատվածում մեր տարածքները ազատագրումից հետո այդ տարածքը անցել ինձ անմիջապես անցակետից սկսած մինչև իմ հատվածը կատարվում է շինարարություն շատ մեծ շինարարություն իմ անմիջապես իմ հատվածում կառուցում են լցակայան ում համար չգիտեմ ինչ միջոցներով չգիտեմ ինչ մտածելակերպ ունեմ ինչի համար դա ում պիտի սպասարկի չգիտեմ իսկ Գորիսից Ղափան գալուց աջ հատվածում նախկին ասֆալտաբետոնի զավոդի հատվածում էլի մեծ շինարարությունը ոնց որ կառուցումա տերմինալ անցակետային չգիտեմ ներ ամոչնի ինչոր ես միատ տերմինալ ասալ Գորիսից Ղափան գալուց այդ անցակետից որտեղ ոստիկանության պոստն ադրված պոստիկ մոտորապես մի 60 մետրից հետո այդ տերմինալն է կառուցվում տերմինալից մոտորապես մի 100 մետր են կողմել ձախ թևի վրա էլ կառուցվում է լցակայանը այնտեղ եղել է ասֆալտբետոնի զավոդի վարչական շենքը մեծ շենք է մոտորապես 24-18 մեծ շենք է վերակառուցում են դիմացը մեծ հրապարակ կառուցված աջ ու ձախ ճանապարհները մտնել դուրս գալը ես ոնց մտածում եմ դա մեքենաները պիտի մտնեն տեղ հա պլյուսներ դրված այն ներկապայի մի հատ բուտկայա դրված այդ հատվածում պարտիկները մոտիկանում են ռաստամոշկա են անում գումարները մուծում են գնում դե հավանականություն ես դրանա որ իհարկե չեն կարող օգտագործել եթե վաղը մյուս օրը մեզ էլ պիտի արդեն կանգնեցնեն ճանապարհ անցնելու համար վարձ պահանջեն ինչ է նշանակում դու գնալու ես նեղ իհարկե արդեն ընտրել ես այլընտրանքային ճանապարհ էլ կառուցելուց իմ երեկ գյուղս որոտ աշուրնու բարտովան գյուղը անդում է շրջապատման մեջ